Հենա գրած iPhone, ինչ եք ուզում։ Վերջին շրջանում լայն քննարկման առարկա է դարձել այն հանգամանքը, որ հաճախորդներից մեկը Apple-ի պաշտոնական խանութից պատվիրել է iPhone, որը Հայաստան պետք է հասներ միջազգային բեռնափոխադրում իրականացնող Onex ընկերության կողմից։ Արդյունքում հաճախորդը ստացել է iPhone-ի դատարկ տուփ։ Onex-ը եւ վերջինիս համահիմնադիրներից մեկի բավական լայն լսարան ունեցող կինը ծաղրական տեսանյութով հորդորում է աղջկան շնորհակալություն հայտնել Onex-ին այն բանի համար, որ ոչ թե iPhone-ը տեղ է հասցրել, այլ կշռելու արդյունքում հասկացել է, որ հնարավոր է iPhone-ի տուփը մի քիչ ավելի թեթև է կշռում, քանի ականում պետք է կշռեր։ Համաձայն օրենսդրության, բեռնափոխադրող ընկերությունից դեպքում Onex-ը պատասխանատվություն է կրում ապրանքի համար այն վաճառողից, մինչև գնորդ հասնելու ժամանակացվածի համար, եթե իհարկե չի ապացուցում, որ բեռի կորուստը, վնասվածքը եւ այլն տեղի ունեցել ոչ իր մեղքով։ Onex-ի կայքում հրապարակված պայմանների 11.2 կետը օրինակ այն աստիճան վիճելի է սպառողների իրավունքների պաշտպանության տեսանկյունից, որ ցանկացած դատական վեճի արդյունքում դա միանշանակորեն ճանաչվելու է անվավեր։ Բայց եթե օրինակ առաջնորդվենք Onex-ի տրամաբանությամբ եւ քաղաքականությամբ, ստացվում է, որ ցանկացած տեսակի արգելված միջոցներ, թմրանյութեր եւ այլն Onex-ը կարող է տեղափոխել Հայաստան եւ հետո ասել, որ ես կապ չունեմ, ուղղակի բերել է UPS-ը կամ այլ ամերիկյան առաքող կազմակերպությունը մի շարք իրերի հետ եւ ես դա հասցրել եմ Հայաստան։ Այս դեպքում ստացվում է, որ դու 1000-ից ավելի դոլար պետք է վճարես iPhone գնելու համար եւ արդյունքում ստանալով դատարկ տուփ ոչ միայն չպետք է հանդգնես քո իրավունքների խախտման վերաբերյալ բարձրաձայնել, այլև պետք է խոնարհումի եւ շնորհակալության ծիսեր մատուցես Onex ընկերությանը։ Կատարեք այնպիսի գործողություններ, որոնք բխում են Հայաստանի Հանրապետության օրենսդրությունից։ Մշակեք այնպիսի քաղաքականություն, որը առավելագույնս պաշտպանում է սպառողների իրավունքները։